Շառնակում ենք ակորդ արգելի հեռուստադիտողներ, տաղավարում շատ հարգված եւ սպասված, այո, անձիք են եւ երբ այսպիսի իսկապես հարգարժան եւ մասնագետ, հա, անձիք հավաքվում են մեկ գործի շրջանակում, վստահ եմ, որ մի պիտան եւ կարեւոր արդյունք է դրանից լինում, հենց դրա մասին էլ այսօր խոսելու ենք։ Սիրով ներկայացնեմ յուրին Արսեն Դարփինյան։ Հա, Արմեն Դարփինյան կներեք երգիչ, արդեն 30 տարի հայկական էստրադայի ներկայացնում, մասնավորապես Երևանյան։ Երեք ձայնը սկավառակ ունեք, եթե չեմ սխալվում, Արմեն։ Եվ շարունակեք ներկայացնել յուրին Թովմոս Պողոսյան, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, պրոֆեսոր, Հայաստանի Հանրային Ռադիոյի Սայատնովա աշուղական երգի վաստակավոր անսամբլ։ Եվ մեր յուրն է նաև Սամվել Հարոյանը, Հայ մշակույթի զարգացման հիմնադրամի փոխնախագահ, Կարոտ համահայկական փառատոնի գեղարվեստական ղեկավար, Իմ Հայաստան համահայկական ծրագրի ղեկավար եւս։ Բարև ձեզ։ Եվ այսօր հիմնականում խոսելու ենք մի շատ կարևոր իրադարձության մասին, ա գրպանի երկարան, հարգելի հեռուստադիտողներ, 7 հատորից կազմված մի աշխատանք։ Ես կարող եմ այն նաեւ ներկայացնել եւ ցուցադրել մեր հեռուստադիտողներին։ Եվ այսօր մենք հնարավորություն կունենք հնարավորինս մանրամասն այս աշխատանքի մասին խոսել, քանի որ գրեթե բոլոր մարդիկ, որոնք մասնակցել են, այսինքն մասնագետները, որոնք մասնակցել են այս գրպանի երկարանի ստեղծմանը, այսօր այստեղ մեզ մոտ տաղավարում ներկա են։ Արմեն, սկսենք, հա, ձեր 5-րդ հատորից այս երկարանի, որտեղ որ բավականին մեծ աշխատանք եք կատարել ամբողջությամբ, հա, այս 5-րդ հատորը, եթե չեմ սխալվում, ձեր կողմից են պատրաստվել երգերը, ավելի մանրամասն խնդրեմ։ Այո, ես կգերադասեի իհարկե ընդհանուր գաղափարից սկսել, բայց որ այդպես կամեցա, կսկսենք 5-րդ հատորից։ Ես ճիշտն ասած ընտրել եմ անկախության շրջանի երգերը, այստեղ ամբողջ, կարելի ասել, միջնադարից մինչև մեր օրերը ամբողջ հայ երկանու ընտրանին է, ծաղկաբույլն է, ծաղկաքաղն է, բայց քանի որ մենք անկախության շրջանից հետո ենք ունեցել երկարվեստի շարունակություն, ես որոշեցի, լինելով այդ դաշտի մարդ, ինքս զբաղվել այդ հատորի կազման աշխատանքներով, բավականին ծանր աշխատանք, որտեղ բոլորսը գիտենք, թե ինչ երկեր են գրվել անկախությունից հետո, եւ այս ոսկե ֆոնդին ավելացնել եւս մեկ հատորյակ, որը պիտի, եթե չզիջի, գոնե մոտ լինի, այսպես ասեմ, եւ սկզբունքներով էի կընտրում երգերը, հա, գոնե որակով մոտ լինի, սիրված երգեր լինելու սկզբունքներ, այսինքն երգեր, որոնք այս 20 տարիների ընթացքում, եթե նույնիսկ իրենցից շատ մեծ գեղարվեստական արժեք էլ չեն ներկայացնում, գոնե սիրված են, սկզբունքը դա է եղել, որտեղ գիտեք, երբ որ սերնդափոխությունը սկսում է իր բուն գործընթացը, շատ դժվար է այսօրվա երիտասարդներին ոչ միայն լսեցնել, այլ նաև սիրել տալ այն երգերը, որ նախկինում են ստեղծվել, եւ հակառակը, այսօրվա երգերը շատ դժվար է սիրել տալ ավակ եւ միջին սերնդի ներկայացուցիչներին, ես փորձեցի, այսպես ասած, այդ հավասարակշռությունը պահել, ինչքանով է ինձ հաջողվել, կդատի կարծում եմ ընթերցողը, այստեղ ընտրված են հիմնականում այն երգերը, որոնք շատ են հեռարձակվել եթերով եւ շատ են երգվել տարբեր և բեմահարթակներում, և ինչու՞ չէ կորպորատիվ միջոցառումներում, և այլ, ինքս լինելով այդ դաշտում շատ լավ պատկերացնում եմ, թե որ երկեր։ Ամեն իսկ ով է այսպես նվագակցել, հա, երկերի ձայնագրելու ընթացքում։ Չէ, ձայնագրման խնդիր չկա, մենք խոսում ենք այն երկերի մասին, որոնք որ հնչել են մեր այսօրվա սիրված երգիչ երգչուհիների կողմից, մասնավորապես։ Չէ, չէ, ոչ թե իմ մեկտաբանությամբ, ես ընդամենը ընտրել եմ երգերը, ես կազմել եմ հատորիակը, երգել են… Այս դեպքում հավաքածուի հեղինակն եմ։ Այո, ես հատորիակի հեղինակն եմ, կազմողն եմ, այսպես ասած, ընտրել ենք երգեր, օրինակ, կարող եմ օրինակի համար բերել օրինակներ, Շուշան Պետրոսյանի կատարմամբ երգեր, Լելա Սարիբեկյանի, Արամոյի, Աննա Խաչատրյանի, այսինքն այսօրվա սերմդի մատուցած երգը, կան երգեր, որոնք ինքնուս հեղինակների են, օրինակ Ռուբեն Հախվերդյանի, օրինակ Քրիս Մանարյանի, հասկանալի է, հասկանալի է, շատ լավ, հիանալի անուններ, երգեր, որոնք սիրված են այսօր։ Պարոն Հարոյան, ձեր դերը այս աշխատանքում… Իմ դերը այս աշխատանքում մտահղացումն է եւ կազմել հրատարակելը, ընդհանուր այս պրակը, այսպես ասենք, որը իր մեջ պարունակում է 7 հատոր, մետքը հղացել է դեռևս ինձ մոտ Մոսկվայում աշխատելու տարիներին, Հայ մշակույթի զարգացման հիմնադրամը ներկայացնելուց որպես փոխնախագահ, եւ իհարկե Մոսկվայում իրականացնել այս կարգի մասշտաբային միջոցառում բավական դժվար էր, որովհետեւ դուք ձեր խոսքում ասացիք, նման ձեռնարկը
հանգուցալուծման հասնելը դա պահանջում էր իհարկե պրոֆեսիոնալ մարդկանց համատեղ աշխատանք եւ ճակատագրի բերումով եւ սիրով գտնվելով Հայաստանով եւ շարունակելով իմ գործունեությունը ես փորձեցի մեր նվիրարների հետ համատեղ այսօր մենք 3 հոգով ենք հավաքված բայց կազմը 15 հոգի է եւ ավել է աշխատակազմը մենք փորձեցինք այս ձեռնարկը հասցնել այն տեսքին այն վիճակին այն դյուրամաչելի դյուրակրելի տեսքին ինչին որ այսօր մենք ակնհայտեցնենք բայց ասեմ սա դեռ սկիզբն է որովհետեւ պիտի հրատարակվի եւս 30 հատ օր այսինքն հասա ամբողջ աշխատանքը գրկուկները համարը կլինենք Մեսրոպյան Այբուբենի տարերով ոչ թե թվանշաններով 1 2 3 4 5 այլ եւ միտք ունենք 1.5 տարվա ընթացքում 2 տարվա ընթացքում մնացած 30 հատորակներն են հրատարակել եւ ստանալ ամբողջ Մեսրոպյան Այբուբենով համարակալված գեղեցիկ փոքրիկ շատ սիրված գրպանի երկարաններ, որտեղ որ կընդգրկվեն իհարկե բազմաթիվ երկեր տարբեր ժանրերի։ Ես կխնդրեի պարզաբանենք, այսինքն ա, ասենք թե ա տարի ներքո ինչ աշխատանքներ են, որոնք վերնագրված են ա տարի սկսված բաները դրա հետ, բայց այս անգամ մենք ընտրեցինք ընտրությունը եղավ բավական այսպես ուրեմն տարբեր ժանրերի երկեր եղան, չնայած երկու հատորակը այստեղ գրում են կոնկրետ ուղղվածություն, մասնավորապես կա նաև առանձին մանկական երկարանգ երկեր գրքույկը մնացած հատորակները կարծում եմ պարտադիր պիտի լինեն անվանական այս տարի Սայատնովայի 300-ամյակն է դրա մասին մեր հարգելի պրոֆեսորը ասի ծննդյան 300-ամյակն է հրատարակվել է Սայատնովա առանցին այս տարի կհրատարակվի Ջիվանի առանցին այս տարի կհրատարակվի ժամանակակից աշուրներ այս տարի կհրատարակվի էստրադայի ժանրի մեր մեծերի գրքույկները առանցին գրքույկները կունենան նաև տեղանքային անվանումներ օրինակ Շիրակի Մեղեդիներ մեր վասպուրական աշխարհի երկեր, Սասնո Մշո երկեր եւ այլն բազմաթիվ երկրներ։ Կարծում եմ որ ամբողջ այդ ժողովածուների այսպես ցանկը, եթե ամբողջական դարձնել, ապա դա կլինի հետագիր անտոլոգիա, հա, ընդհանրապես հայկական երաժշտության, սկսած ակունքներից մինչև որս։ Իսկապես շատ շատ մեծ ծավալի աշխատանք էր, չեմ պատկերացնում թե ինչպիսի ուժեր են ներգրաված։ Եվ ինչքան ներուժ պետք է ունենաս այդ աշխատակազմ, որպեսզի այդ ամենը կյանքի կոչես։ Պարոն Պողոսյան, մի քիչ խոսենք նաև 300-ամյակի կապակցությամբ Սայատնովայի, որովհետև ի վերջո դա իրադարձություն է, որը պետական նշանակություն ունի, ես այդպես ասեմ, նախ եւ առաջ կուզենայի շնորհավորել, որ Հայաստանի Հանրադիոյի Սայատնովա աշուղական երկի վաստակավոր անսամբլը պետական այսպես կարգավիճակ ստացավ։ Վերականգնեց, դա այդպես ավելի ճիշտ կլինի, մենք առիթ ունեցել ենք դրա մասին խոսելու։ Ես առիթով ուզում եմ օգտվել պատահած հնարավորությունից եմ շնորհակալություն հայտնելու Հանրապետության նախագահին եւ ռադիոյի ժանավոր տնօրեն մեր լավ ընկերոջ Արմեն Ամիրյանին, որ երկուսի ուժերի եւ ցանկությունների հնարավորությունների համադրմամբ վերականգնվեց մեր պետական կարգավիճակը։ Հիմա գամ ձեր հարցին, նախ ուզում եմ ողջունել այս գործը, որ նախաձեռնել է պարոն Հարոյանը եւ պատվով արժանապատվորեն կարողացավ հասցնել մինչեւ վերջ եւ դեռ ավարտը շատ հեռու է, դեռ մեծ անելիքներ կան, որտեղ ինչպես ասած դեռ 30 հատ օր պիտի հրատարակվի։ Երկը մարդու անբաժան ամենահավատարիմ ընկերն է եւ ուրախության եւ վշտի եւ թաղցի պահերին բոլոր ժամանակներում եւ հայ մարդը սիրված ամենանվիրական գրքերի կողքին միշտ պահել է իր կողքին նաեւ երկարանը ես հիշեցնեմ որ անցյալում երբ որ երկարանները հեշտ չէր տպագրելը մարդիկ իրենց տներում ունեին ձեռագիր երկարաններ Եվ այդ ձեռագիր երկարաններից իմ տանը այսօր մի քանի նմուշներ ունեմ, անցյալից պահպանված։ Գալով Սայատնովային, այո, այս տարի 300-ամյակն է, հակառակ այն խնդրին, որ մասնագետներ կան, որ կարծում են, որ պետք է առաջնորդվենք ուրիշ թվականներով, բայց ես հարգելով մեր մեծ վաստակած գիտնականների ծառայությունները, մեր ազգային մշակույթին գիտությանը, խոնարհումով վերաբերվելով նրանց գործին ասեմ հետևյալը որ Գևորգ Ախվերդյանից մինչև Հենրիկ Բաղչինյանը որ այսօրվա մեր ամենապատկառելի գիտնականներից է գիտությունների դոկտոր մեծ Սայատնովայագետ
որի կատարած աշխատանքներով առաջնորդվում ենք մենք, իբրև անսամբլ, իբրև երգիչներ, հարգելով բոլորի Պարուշ Սևակի ծառայությունները Սայաթ Նովայի ծննդյան թվականի առումով. Մենք ուզում ենք շեշտել, որ ամենակարևորը Սայաթ Նովայի երևույթն է. Եվ եթե նույնիսկ այս տարի հիմնովին չընդունենք էլ, որ Սայաթ Նովայի ծնունդը 12 թվականին է, խնդիր չէ, դա լինի 22-ը, դա լինի 17-ը կամ 18-ը. Կարևորը նրա երևույթն է եւ ազգովի պիտի այս տարի ապրենք Սայաթ Նովայի արվեստով։ Սայաթ Նովայի ոգին պետք է թևածի ամենուր, թե բեմերում, թե մեր ընտանիքներից ներս, եւ վերջապես ամենակարևոր խնդիրը այսօրվա երիտասարդ սերնդին Սայաթ Նովայով դաստիարակել, նաեւ Սայաթ Նովայով ոչ միայն, ինչու ոչ նաեւ նոր սերնդին ներկայացնել վարպետին, ի վերջո պետք է ցավոք նշեմ, որ երիտասարդների շրջանում չկա նույնիսկ ամբողջական պատկերացում նրա կատարած աշխատանքի եւ ավանդի մասին հայ մշակույթի մեջ։ Կան կոնկրետ ծրագրած միջոցառումներ, պարոն Պողոսյան, արդեն այո, Աշնանը մենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ անցկացնելու ենք միջազգային փառատոն, միջազգային գիտաժողով Սայաթ Նովային նվիրված, մայիսին 20-ին վարդատոն Երևանում, դա Սայաթ Նովայի ամենամյա տոնն է, 27-ին կազմակերպելու ենք համաժողովրդական ուխտագնացություն Սայաթ Նովայի շիրիմին, հրատարակություններ եւ այլն եւ այլն։ Պարոն Արոյան, իսկ շնորհանդես լինելու է այս ժողովածուի այս 7 հատորակի։ Շնորհանդես ասեմ, եղել է, արդեն եղել է։ Արդեն եղել է, հունվարի 17-ին Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմիտեի թատրոնի շենքում բավական բարձր մակարդակով կազմված 3 առանձին բաժիններից, եւ հյուրանոցի ժամանակ ըստ արժանավոր ներկայացված գրպանի երկարանը, արձագանքները բազմաթիվ են, բազմաժանր են, եւ արդեն արձագանքներ կան նաեւ Սփյուռքից, մեր մեծ գաղտոճախներից, որովհետեւ գրպանի երկարանը ինքը իր տեսակի մեջ արդեն համարվում է եզակի երևույթ։ Ասեմ, որ այստեղ բացի այն տեսքը, ինչ որ մենք ստացել ենք, իր դյուրամաչելիությունը, իր գեղեցիկ ձևավորումները, նաև շատ լուրջ ակադեմիական աշխատանք է կատարված, խոսքը տեքստերի մասին է։ Պետակիր այս փոքրիկ դուդուկա, այսպես, որ եւս ետեղված է։ Շարունակի ունի սուվենիրային այսպես արժեք, բայց ասեմ, որ գրքույկների վերջում կան ազատ թերթեր, այսինքն յուրաքանչյուրը կարող է ձեռք բերելուց հետո իր առաջարկությունները, իր դիտողությունները այնտեղ գրանցել, կամ միգուցե իր սիրված երգը, որը որ չի ուրեմն տեղ գտել ժողովածուում, կարծում հետագա հատորակներում իհարկե կաշխատենք բոլոր սիրված երգերը ընդգրկել։ Շատ լավ, ծրագրած է, որ առաջիկա 1.5 տարվա ընթացքում է ամբողջական ծրագիրը իրականացվելու։ Իրականացվելու է, այո, բայց մինչ այդ նաև ասեմ, այս սկավառակի մասին խոսեցիք, այստեղ բոլոր երգերը, 223 երգերը ներկայացված են սկավառակի տեսքով, կոմպլեկտի մեջ մտնում է այս սկավառակը, որտեղ 1 տունը եւ 1 ուրեմն գրքներքը ներկայացված են, որպեսզի մեղեդիները մենք չմոռանանք։ Չնայած եթե վեսնեք գրքույկները ձեր ձեռքը, կտեսնեք, որ բոլոր երգերը մենք գիտենք, մեղեդիները գիտենք, ուղղակի մենք հիմնականում ունենում ենք խնդիր բառային իմաստով, տեքստային թերթել դեր, բայց հավուզված է, որ իսկապես մեծ ամուսնություն է։ Այո, բոլոր երկրները հաստատ դուք իմանաք, հաստատ երկեք։ Ինչ վերաբերում է մնացած ուրեմն աշխատանքին, իհարկե ելնելով այն փորձից, ինչ որ մենք այս ընթացքում արեցինք եւ ստացանք առաջին այս հատորյակները, ելնելով այդ փորձից ժամանակային առումով, կարծում եմ, որ 1.5 տարվա ընթացքում մենք կվերջացնենք այդ աշխատանքը, եւ եկող տարվա միգուցե սեպտեմբեր ամսին մենք կազմակերպենք, այսպես ասենք, գլխավոր շնորհանդեսը, որտեղ որ կներկայացնենք բոլոր 6 բրակները 36 հատորներով։ Շնորհակալություն, Արմեն, համոզված եմ, որ շատ մեծ ծավալի աշխատանք էր եւ շատ ժամանակ է դրանից խլել, հա, այս աշխատանքը ժողովածուի վրա։ Այնուամենայնիվ զուգահեռ այսպես ստեղծագործում եք, ունեք նոր ձայնագրություններ, համերգներ նախատեսված, օգտվելով առիթից հարցնեմ։ Կարծում եմ երկրպագունները եւս ուրախ կլինեն տեղեկություններ ստանան ձեր ստեղծագործական։ Իհարկե, երգիչը չի կարող լռել, երգիչը չի կարող չերգել, բնականաբար կան նոր պլաններ, ես ուղղակի այսպես չեմ ուզում բացեմ շատ
լայն, այսպես գաղտնիքներ, բայց պիտի այսպես կարճ ասեմ, որ հայկական ռոմանսների մի հավաքածու եմ պատրաստում, հայկական հին ռոմանսների հավաքածու եմ ուզում թողարկել իմ նոր ձայնասկավում։ Հին ռոմանսների։ Այո։ Խոսքով վերաբերվում է։ Իրենք եւ հեղինակային եւ քաղաքային։ Իրենց ծնունդը եւ հեղինակային է եւ քաղաքային, անհայտ հեղինակների նույնիսկ այդպեսի մտահոգություն ունեմ, ուզում եմ իրականացնեմ անպայման։ Եվ ոչ այսօրվա ռիթմերով, ոչ այսօրվա գործիքավորումով, այլ շատ պարզ, շատ ավելի մաչելի գործիքավորումով, որ ռոմանսի համահոտը չկորի, այսպես ասած։ Պարոն Պողոսյան, առաջիկայում Սահատնովա անսամբլը ունի ելույթներ նախատեսված, ևս օգտագարիտից եւ Սահատնովայի առիթով տարին Սահատնովայով ապրեցնելու համար համերգային մեծ շրջագայություններ ունենք Հանրապետության տարբեր բնակավայրերում, Արցախ, և պատրաստում ենք ապրիլի կեսերից մոտ մեկ ամսյա մեծ շրջագայություն Ռուսաստանի հայաբնակ, հայահոց մեծ քաղաքներում հանդես գալու։ Հիմնականում անշուշտ Սահատնովայի երկերից է։ Սփյուռքում նախատեսված է Լիբանան, Սիրիա, Կիպրոս, բայց գիտեք, ժամանակները շատ խառն են և անորոշություն կա։ Հենց թե ես համոզված եմ, որ դուք բոլոր հարցերը կշտկեք, պարոն Պողոսյան։ Միջազգային քաղաքական փորձը տալիս, որ դուք դա կարողանում եք անել։ Շատ լավ է։ Երանի երկրով կարողանայինք աշխարհին խաղացնել։ Շատ կարևոր է։ Երկի ուժը շատ մեծ է։ Երկը կարող է ապրեցնել։ Երկը կարող է ընդլճվածին ոտքի կանգնացնել։ Կյանքի կոչել, ինչու՞ ոչ։ Կյանքի կոչել, միանշանակ։ Շնորհակալություն, պարոն Այք, իսկապես շատ ցավոք կարճ ժամանակը չկարողացանք առավել մանրամասնել յուրաքանչյուր ամեն մի հատոր առանձին, բայց համոզված եմ, որ արեցինք կարևոր գործ, տեղեկացրեցինք մեր երաշտասեր հեռուստադիտողին այս նախաձեռնության մասին, որտեղ այն հասանելի, արդյոք կա ազատ վաճառքում, և եթե կոմերցիոն գաղտնիք չէ, որքան է տպականակը այս 7 հատորների։ Տպականակը անընդհատ տպվելու է երկրաները, որովհետև արձագանքները, այո, ես ասացի, որ արձագանքները շատ են, մեծ են, կարող են ձեռք բերել գրախանութներում, բայց բոլոր գրախանութներում, համարյա արդեն քաղաքում տարածված է վերնիսաժում, էլ կա տարբեր տեղերում իհարկե կարելի է ձեռք բերել, նույնիսկ duty free-ում, այսպես ասենք։ Շատ լավ։ Այո, բայց կարծում եմ մեծականակ ձեռքբերումների համար, որը որ ավելի մաչելի կլինի գնային առումով, կարող են մտնել, արդեն գործում է վեբ կայքը, գրպանի երկարան, և ընդեղ համապատասխան տվյալներով կարող են ձեռքբերել մի քիչ ավելի մաչելի գներով։ Պարոն Այք, ձեր թույլտվությամբ ես սա կվերցնեմ, որպես նվեր ձեր կողմից, եթե դեմ չեք այս… Մենք դեմ չենք, մեր երեքի կողմից դա նվիրում ենք։ Չէ, ոչ դեմ չենք, մենք նվիրում ենք։ Այդ իսկապես իր պատկարելի տեղը կզբաղեցնի սիրված ձայնագրությունների այսպես շարքում, տանը, և համոզված եմ, որ այն կրկնակի արժեքավոր է, թե որպես գիրք, հա, որպես ժողովածու երկիրի, թե որպես ձայնագրություն, որովհետև այն այդպիսի երկակի աշխատանքի իրենից ներկայացնում։ Շնորհակալություն շատ։ Իհարկե միգուցե անհամեստություն էր մի փոքր այսպես նվերը վերցնել, հա, ձեր կողմից։ Ես կասեի, որ շատ անմիջականություն էր։ Բոլոր դեպքերում շատ շնորհակալ եմ։ Բայց մենք նվիրեցինք, դուք չպահանջեցիք, մենք նվիրեցինք։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր հյուրերն էին Արմեն Դարփինյանը, Սամվել Հարոյանը, եւս մեկ անգամ նշեմ, որ Հայ մշակույթի զարգացման հիմնադրամի փոխնախագահ, Կարոտ համահայկական փառատոնի գեղարվեստական ղեկավար և Իմ Հայաստան համահայկական ծրագրի ղեկավար եւս։ Եղակե Թոմաս Պողոսյանն էր մեր հյուրը, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, պրոֆեսոր, Հայաստանի Հանրային ռադիոյի Սահատնովա աշուղական երգի վաստակավոր անսամբլի գեղարվեստական ղեկավար։ Շնորհակալություն։ Բոլոր դեպքերում կարծում եմ հարկ կա ամեն անգամ հիշեցնելու, որտեղ հեռուստադիտողները սերնդա փոխվում են, նոր հեռուստադիտողներ են միանում ես։ Շնորհակալություն, որ այստեղ եք, շնորհակալություն, որ պատմեցիք այս նախաձեռնության մասին, և աստված առաջ հաջողություն եմ ցանկանում, թող այդ 30 հատորները ըստ ծրագրացի առաջիկայում լույս ընծայվեն։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, այսքանը։ Լսել եք Արամ Չախոյանը, հաջողորդ շարունակություն, կհանդիպենք վաղը նույն տեղում եւ նույն ժամին։ Սա Ակորդներ, ցտեսություն։ Thank you.